мы говорим, что надо о чем размахивать пушки, а что царь всем, сама напал на ноги, поясни гандапи. Есть инстер, так крец, а мы ничего остаться чище. Хоне, инстер крец, вон уж фактер, у пасянарности масина асад, ресолюциан. Մեկ էր հասարակության իրավիճակի հետ կապված, ուզում եմ հարցնել, երևի պատասխանելու համար ընկեր Գալստյանն ու Բեկարյանին կլինի։ Հարց, ասենք, պասիոնալ ասում ենք, հետ լավա, բայց չենք համարում, որ սրատակ ասենք աշխարհակեն ընդունում է որպես էքստրեմիստներ, ու մեզի հանել են ցածել են էքստրեմիստներ, ու առաջի Մոսկվայի որոշումը Արցախի հարցով եղել է, որ կարելի ասած առաջին թե երկրորդը ոսի էքստրեմիստների գործունեությունն է։ Եթե սա հաշվի չենք առնում, բաց չենք թողնում այս խնդիրը, եթե բաց ենք թողնում, ճիշտ ենք որոշում մեր ապագայի քայլերը, ու դրա հետևանքով չի, որ նույնիսկ թույլ ենք տվել սխալը։ Մյուս մասը, հասարակության իրավիճակը ելնելով, չեք կարծում, որ երբ որ վակցինայի դեմ պայքար էր դնում, տարածվեցին մի շարք ռոլիկներ, որտեղ մի ռոլիկի մեջ ցույց էր տալիս 80-ական թվականների, ես դեռ ովեր չեմ հիշում, պատմում էր, որ ստեղծում են դեղեր կամ վակցինաներ, որպեսզի մարդկանց այդ ագրեսիվությունը թողացնեն։ Ենի վերաբերում էր Ավգանստանի դեպքերի հետ կապված, դեպքերին որոշում մարդկանց, որպեսզի մի քիչ հանդարտացնեն այդ էքստրեմիստական գործունեությունները, ոնց որ ասած զրոյացնեն։ Չեք կարծում, որ մեր հասարակության մեջ ինասաունցել է այս տեղի է ունենում, ու հասարակության այս անհասկանալի վիճակը կապված է երբ ինչ-որ ազդեցության պատճառով ստեղծվել, ասենք Ամերիկայի լաբորատորիաների ներկայության ու գործունեության։ Եվ գլխավոր հարցը, որ ուզում եմ տալ, վերլուծությունները խորն էին, ասեցի, բայց բաց ենք թողնում էլի մի բան, որ հաշվի չենք առնում։ Ինչ է գրած 1921 թվականի ռուս-թուրքական պայմանագրի մեջ։ Մեր վերլուծական դաստարակությունը, գիտնականները սա մասին չեն ուզում խոսել, բայց չեն համարում, որ շատ հարցերի զարգացումը մեր հաղթանակից հետո, որ մերոնք շտարան կամ ստեղծեցին, ոնց եք ասել ճիշտ մտնոլոր երկրում, մենք դեպի նովաստեցրինք, ինձ Ադրբեջանը ավելի ակտիվացրեց։ Չեք գտնում, որ որոշ շատով ասենք հիմիկվա ես Ռուսաստան, Թուրքիա, ես հարաբերությունները գալիս են նույնպես պայմանագրի այս կետից, ստացիավ այս մայականները կարոսել են ինտերնետից հանեցի կարտը։ Ով է դգրայրշտը ստոնը աբյազույությը не допускать образование или пребывание на своей территории организации или групп, претендующих на роль правительства другой стороны или части ее территории, равно как и пребывание групп, имеющих целью борьбу с другими государствами. Россия и Турция принимают на себя такое же обязательство и в отношении советских республик Кавказа при условии взаимности. Сравно с ничем, мы хасаракутюна ларон. Че хасану гор эс ларэн эри берума схал гнахатман ираканутяна, схал гнахатэлум чиш чэн вэратэлум, чиш чэн попланалурум, диванагит цамэш схал ларэн пульталис, хасаракутяна хапумэн ересунтари, у хасаракутюну чи карам хаскана инча катарум. Շնորհակալություն ու հոգմամի պիսոգվելով, ես տղասվեց, որ միջոցառումներ պետք է Արցախյան շարժման համար, այդ որ ժամը 16-ին, անի Վերանոցի, անի Դահլիճում, միջոցառումի ուրիշ, իրենց 5 համյակին արդիվ, այնպես որ բոլորին հավիրում եմ։ Շնորհակալություն, կխնդրեի ես հարցերով։ Շնորհակալություն, իհարկե հարցերը շատ բազմաթիվ են և շատ ծավալուն են, ես կաշարեմ շատ այդպես պատասխան է, տեսեք այո, ինչպես դուք նշեցիք, խորհրդային ժամանակահատվածում, երբ որ արցախահայերը և ողջ այդ ժողովուրդը ոտքի եղավ Մոսկվան դիկտատորից տարված է, էքստրեմիստական և ազգայնականների խմբավորումներ էին, որոնք խարխրում են սովետական միասնության և բայության և ժողովուրդների բարեկամության սկզբունքները։
խնդիրը մեր ներսում էր։ Այն ժամանակ մենք ունեինք պաշտոնական առանձնատներ, որոնք կարողացան հոսանքին դեմ գնալ, կարողացան քաղաքակիրթ աշխարհի ճակատներով եւ օգտագործում իրական քաղաքակիրթ աշխարհ ձևակերպումը ձեռնոց նետեցին եւ մենք ունեցանք ազատագրված 42000 կիլոմետր հայկական էթնոարեա։ Եթե այդ ժամանակ, օրինակ, ես այսօր իհարկե շատ պատրիոտական մեջ եմ, բայց ես Ադրբեջանի չեմ համեմատի խորհրդային կայսրությանը, դրանք անում, այդտեղի մեծությունները։ Երբ որ 3 միլիոնով ոտքի ենք ելել, ես մեկ այդ ժամանակ դիտացել եմ, չէ՞ որ վերցնում են, որ ոտքի են կանոն խորհրդային տոտալիտար դիրտուժի է, եւ այդ դիրտուժի իրավունքի չէ օգտագործել, այդ դիրտուժը պայքարի առաջին փուլում էջ մորան կորցու օպերացիան եւ 32 հետական ծուղերը շրջապատեցին եւ հայտարարեցին հենց խորհրդային զինվազգազմավորումների ակտիվ օժանդակությամբ ադրբեջանական համակարգը։ Բայց մենք այդ բոլոր անձանց մենք ունենք հավատ, մենք ներսում ենք այդ ընտրենք մեր խնդրեմ։ Առաջին խնդիրը որ կա, ես նորից եմ ասում, մենք ներսում ենք պայքարի դա պետք է բախվանք։ Մնացած բոլոր խնդիրները հաղթարարելի։ Այսօր էլ 18-ից հետո ինչ մեր առավել մեր գլխին եկավ, ինձ մենք ներսում ենք։ Մենք ազգի ներսում արժեքային գերակայությունների լուրջ տրանսֆորմացիա տեղ ունեցավ։ Շարքային հայ, շարքային քաղաքացին, Հայաստանի Հանրապետության քաղաքացին եկավ մի բա, որ միգուցե Մաստոյի բուրգի կեսական պահանջմունքների բավարարում, ինչ ուտել, ինչ խմել, որտեղ հանգստանալ, որտեղ լավ երեկո անցկացնել, այդ արժեքները, այդ պահանջմունքները ավելի գերակայելի համար է, քան թե մեր ազգային նվիրական երազանքները։ Այս տեսանկյունից բնականաբար այսօր է Մոսկվան կարծում եք թե իրականորեն տարբեր մախորթային կայսրության ժառանգությունից խորհրդներ դեր ինչ արեցին ազգային ազատագրական ինքնորոշման պայքարը տրանսֆորմացվեցին սոցիալ-տնտեսական հարցերով։ Փետրվարի 20-ից 1.5 ամիս անց, մարտի 24-ին նրանք հավաքեցին, ասացին Ղարաբաղը սոցիալ-տնտեսական խնդիրները ոչ տեխնիկական է, այլ քաղաքական է, եկեք մի քիչ գումարը շատ տանք եւ խնդիրը կարծես կարգավորվի։ Հոկտեմբերի 30-ի 22-ի, երբ որ Հայաստանի իշխանությունը եւ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ հանդիպում հայտարարության տեքստում Լեռնային Ղարաբաղ առայությունը չկա։ Դա նույնն է, չէ՞, ինչ որ խորհուրդներ էին անում, չէ՞։ Պրոբլեմը չտեսնել, պրոբլեմը այդ կերպ մատուցել եւ խուսափել Լեռնային Ղարաբաղ ձևակերպումից այն դեպքում, երբ որ Լեռնային Ղարաբաղը կա, իհարկե վարչապետը շատ դիտ վհատ ինչ որ բան խոսեց Մյունխենյան վեհաժողովում, այդ շատ բաց ու ես դա կանվանել ազատացեց Արևին, բայց Լեռնային Ղարաբաղը գոյություն ունի, նա քաղաքական ինքնություն ունի, այս հրավրան պետք է շեշտենք ամեն օր նրա սուբյեկտանությունները ավելի ուժեղացնեն։ Եվ վերջում զուտ որպես ամփոփիչ, ես այն կարծիքին եմ, որ փոքր ժողովուրդի միշտ հարկավոր է մեծ երազանք, եկեք սրան հավաքենք ու բոլոր մարտահրավերները մենք կդարձնենք ինչի, եթե ունենք ներսում հավատ, դրանք որ